Զմրան վերջին ամիսը սովորականից ավելի տաք էր, գարնան առաջին օրերի կանխատեսումներն էլ ջերմ են։ Եղանակը բարենպաստ է գյուղատնտեսական աշխատանքները ժամանակից շուտ սկսելու համար։ Հատկապես Տավուշում ու Մեղրիում պետք է արագացնել պտխատու ծառերի էտն ու զբաղվել խաղողի վազերի մշակմամբ։ Բարձրաջերմաստիճանները են գրանցվում ոչ միայն ցերեկային ժամերին, այլ նաև գիշերային ժամերին մինչև 6, 7, 8, 9 աստիճան, իսկ սա արդեն նշանակում է, որ ընդհուպ գիշերային ժամերին այդ ակտիվ կենսական պրոցեսները ընթանում են։ Ծառերը սկսում են բողբոջել։ Կարևոր է մինչև բողբոջների ուրճելը ավարտել պտխատու ծառերի ետը և անմիջապես բները մշակել կրիլու ծույթով։ Գյուղատնտեսը հորդորում է սնկային հիվանդություններից ազատվել պղինձ պարունակող նյութերով։ Մասնագետի խոսքով ճիշտ ժամանակն է սկսել այգեբացը, բայց դա պետք է անել օրվա առաջին կեսին։ Այգեբացը պետք է սկսել և ավարտել զուգակցելով վազերի բունը բացելու այդ աշխատանքներին և նաև զուգահեռաբար սկսելու խաղողի վազերի հետի աշխատանքները։ Կարտոֆիլի մշակությամբ զբաղվողներին գյուղատնտեսության նախարարությունը կոչ է անում ցանկսը սկսել մարտի 5-ից մինչև 20-ը, իսկ վաղահաս կաղամբի սածիլումը նպատակահարմար է կատարել մարտի 20-ից հետո։ Ուշ գարնանային ցրտահարություններից խուսափելու համար ցանկալի է բանջարեղենը սածիլել ապրիլի վերջին։ Այդա Կարապետյան, ժամը լրատվական։